Το γίνε τα πατήφ ήμ ζωγαλούρ. Χαλβάτ γερατώνατ σραγόλινι. Βεράταν αλού εν κερκή. Γερατώνατ τον αλού. Αυτός που εν θες μόνα εν τώρα. Σιρενή ζωγαλούρ. Mezanit hlelen mer havatı. Darer şarunak mer yekegesin tere kangnen mer jogurtin. Pedakanutyun çunelulu paymannerum. Aysor ir arakelutyuna norits es stanvel yekegesin. Ama fırsat yok. Kunarım hem zer araç. Zer kamki. Zer hazır uçan araç. Hlelen mezanit mer oke varı. Hlelen mezanit mer arjana patvucunu. Հավատացում եմ ձեզ խարադան իրենց է լինելու, հավատացեք, գալու է այդ օրը։ Մենք պարտավոր ենք սադար կանգնել հայոց ուժին, մենք մեր կոչումը դա է, զինվորագրվել ենք հայոց գործին, ապա ցույց ձեր ներկայությունն այստեղ։ Ճշմարտությունը երկրի սահմաններից եկավ այստեղ հայոց մայրաքաղաք և ամբողջ հայությանը արտացրեց։ Հավատացնում եմ ձեզ, որ այդ ճշմարտությունը պետք է լինի յուրաքանչյուրից տներու, մեր սրտերում, որտեղ մենք հավատում ենք ճշմարտությանը, հավատում ենք վաղվան։ Եվ ուրեմն, թող Հայաստանի կյանքում սկսվի արժանապատվության, ճշմարտության, հաղթանակի և իրական խաղաղության շրջանը։ Թույլ տվեք լավատեսությամբ ավարտել իմ խոսքս։ Իմ համասարնական ընկեր Յուրի Սահակյանի խոսքերն են։ Դար ու դարեր, լեռների մեջ, զորերի մեջ, դաշտերի մեջ հարևանիս, թնդացել է մեր այս պարհին հայկական, թմբուկների որոտնտոս զարկերի մեջ, զուրնաների, արևածոր հնչուններում, հեգնոտ ժպիտ ենք թոթապել մեր թշնամու, ինչպես փոշին են թոթապում ճանապարի, էյ հայ, ով է զսպում արյան երկիր ոտքերի, ով է զսպում թևածում իր թևերի, Ելեք, այս սախկաշատ ձորերի մեջ, այս դաշտերում արևանիս, մենք դեր պիտի պարենք, մեր այս պարը մակարումի, մեր այս պարը հարատևման, լերների մեջ, լերների հետ, դար ու դարեր, դար ու դարեր,